Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բայց մենք նաև ակնհայտ է, որ մենք ձեռք բերածով չպետք է բավարարվենք, որովհետև մեր երկրում ցավոք կա, շարունակում է մնալ ստվերային տնտեսություն և մեր մոտ նաև ստվերային տնտեսության մեջ պիտի նկատի ունենանք նաև այն դեպքերը, երբ մենք գործնականում հարկային վարչարարություն չենք իրականացնում, կամ էլ այն դեպքերը, երբ որ այսինքն օրենքով նախատեսված է հարկային վարչարարություն, բայց դեֆակտո դա չի իրականացվում։ Մենք նախորդ տարի մի այդպիսի քայլ արեցինք և այս տարվա համար, և այս տարի արդեն մենք մեր քաղաքացիներից ակնկալում ենք, որ բնակարանների վարձակալության դեպքում դրանք հայտարարագրեն։ Երբ որ մենք այս որոշումը կայացնում էինք, ես հիշում եմ, որ բավականին տենց հորետեսություն կար, թե դա ինչքանով կաշխատի, բայց ես գիտեմ նաև, որ արդեն իսկ Հայաստանի շուրջ 21,000 քաղաքացիներ հայտարարագրել են, որ իրենք վարձով բնակարան են տալիս։ Պարոն Բադասյան, ճիշտ եմ հիշում թիվը։ Թիվը ճիշտ եք հիշում, պարոն վարչապետ, բայց մեկ շտկում մեր 15,392 քաղաքացի ներկայացրել են շուրջ 21,000 հայտարարություն, այսինքն մեկ անձը կարող էր տարբեր վարձակալության հարաբերություն։ Մենք նայել ենք, արդյոք այս անձին համընկնում են նախորդ տարիների ներկայացրած հայտարարագրերի հետ, և 90%-ը չեն համընկնում, այսինքն մեր օրենքը գործել է, և շուրջ 21,000 ստվերից դուրս եկած վարձակալության հարաբերություններ կան, և մենք հիմա հաշվարկներ ենք անում, թե նախորդ տարվա համար որքան եկամուտ կստանանք այս տարի, երբ որ ամբողջական պրոցեսը ավարտվի, այդ թիվը պարզ լինելու դեպքում կրկին կներկայացնենք, կլուսաբանենք։ Պարոն Բադասյան, ես ճիշտ եմ հիշում, որ մենք ըստ էության իրավիճակ ունենք, երբ մեր օրենսդրությամբ բնակարան վարձակալելու պարագայում հարկի վճարումը նախատեսված էր, այսինքն դա այնպես չի, որ դա նոր սահմանում է, բայց գործնականում դա չէր արվում։ Այո, պարոն վարչապետ, միայն հայտարարագիր ներկայացնում էին այն անձիկ, ովքեր վարձակալական հարաբերությունները ենթարկում էին պետական գրանցման, և մենք գիտենք, որ ինչ-ինչ պատճառներով մարդիկ խուսափում են պետական գրանցումից, և մենք պարզ համակարգ ներդրեցինք հարկային օրենսգրքում, որ թեև մենք չենք խրախուսում պետական գրանցման չենթարկելը, բայց եթե անձը ուզում է հայտարարել իր եկամուտները վարձակալությունից, պարզ ձևաչափով հայտարարություն է ներկայացնում հարկային մարմին իր եկամուտների մասին, և հաջորդ տարի արդեն հայտարարագիրը ներկայացնում է։